Մեր նախորդ թողարկումներից մեկում անդրադարձել ենք ոստիկանության ռազմանի բաժնում բացահայտված Հարավ Կովկասիա երկաթուղի փակ բաժնետիրական ընկերությանը պատկանող փայտյա կոչղերի գողությանը։ Ընկերության աշխատակից Վանիկ Աբրահամյանը հաղորդում էր տվել երկաթուղու 59-րդ կիլոմետրի հատվածից կոչղերի անհետացման մասին։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում գողությունն արագորեն բացահայտվեց և Աբրահամյանը ստիպված էր ներկայանալ ոստիկանությունը արդեն որպես մեղադրյալ։ Բաժնում Աբրահամյանը խոստովանեց, որ երկաթուղուց թռցրել է 15 հատ կոչք, հետևաբար ընկերությանը հասցրել 282 000 դրամի վնաս։ Փաստի արդիվ արուսվեց քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 177 հոդվածի առաջին մասի հատկանիշներով։ Սակայն քննության ընթացքում պարզվեց, որ պատմությունն այսքանով չի ավարտվում։ Օպերատիվ տվյալներ կային, որ բացի Աբրահամյանից երկաթուղու Ռազդան կայարանի տարածքից կոչղեր են գողացել ընկերության այլ աշխատակիցներ եւս։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվեց, որ երկաթգծի Սևան ուղեմասի բանվորներ Ռազդանցի 1954 թվականին ծնված Նորի Քայրապետյանն ու 1961 թվականին ծնված Հայկ Գևորքյանն են։ Բացատրական աշխատանքների արդյունքում Քայրապետյանը խոստովանեց, որ գողացել է օգտագործված 6 կոչղ, իսկ Գևորքյանի գողոնը 10 կոչղեր։ Պատճառված վնասի չափը ճշտվում է։ Երկաթգծային գողության եւս մեկ դեպք էլ բացահայտել են ոստիկանության Իջևանի բաժնի աշխատակիցները։ Օպերատիվ տվյալներ էին ստացվել, որ Ազատամուտ գյուղի մի խումբ բնակիչներ պարբերաբար գողություն են կատարում Հարավ Կովկասյան երկաթուղի փակ բաժնետիրական ընկերության Ազատամուտ Իջևան երկաթգծի 33-34-րդ կիլոմետրի հատվածից։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում գողությունը կատարելու կասկածանքով ոստիկանության Իջևանի բաժին բերման ենթարկվեցին Ազատամուտցի 18-ամյա Հայկ Թամրազյանն ու Գարեգին Սարեբիկյանը, 22-ամյա Արայք Քոչարյանը և 15-ամյա Արմենակ Խոջոյանը։ Կատարված բացատրական աշխատանքների արդյունքում վերջիններս խոստովանել են, որ շուրջ 2 ամսվա ընթացքում 13 անգամ երկաթգծից գողացել են տարբեր մետաղյա կոնստրուկցիաներ։ Գողոն իրացրել էին մետաղի ջարդոնի ընդունման կետում, պատճառված վնասի չափը ճշտվում է, կատարվում է նախաքննություն։ Որպես անհետ կորած որոնվում է 31-ամյա Արման Կարապետյանը, որը 20 թվականի հունիսի 2-ին ժամը 14:30-ին Երևանի շրջանային 26 տնից դուրս է եկել եւ այլևս չի վերադարձել։ Հասակը մոտ 170-175 սանտիմետր է հարավուն կազմվածքով։ Հակին եղել է սև վերնաշապիկ, սև տաբատ, սև կաշվե կոշիկներ։ Արման Կարապետյանի գտնվելու վայրի մասին տեղեկություններ ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Մալայզիայի կամ մոտակա բաժին։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի հունիսի 20-ից 21 ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրված գողության 13 դեպքից բացահայտվել է 9, մարմնական վնասվածք հասցնելու 12 դեպքից 10, իսկ ավազակային հարձակման և կողոպուտի մեկական ու խարդախության 5 դեպքերն էլ բացահայտվել են։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության 3, մարմնական վնասվածք հասցնելու 2 և խարդախության 1 դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 4 պատահար, 1 մարզովվել է, 6-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ թվականի 5 ամիսների ընթացքում Հայաստանի Հանրապետության տարածքում արձանագրվել է վրայերթի 261 դեպք, ինչի հետևանքով 31 մարդ զոհվել է, 246-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ, մինչև 16 տարեկանների մասնակցությամբ արձանագրվել է վրայերթի 31 դեպք, ինչի հետևանքով զոհվել է 2 երեխա, իսկ 29-ը ստացել են տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Մարտի 31-ին անհայտ անձը մոտենալով մայրաքաղաքի Իսակյան փողոցում գործող Հայ Մամուլի կրպակի աշխատակցուն ներկայացել էր որպես հարևանությամբ գործող խանութ սրահի տնօրենիկին, հաճախորդին մանր դրամ վերադարձնելու պատրվակով խաբեությամբ նրանից վերցրել էր 50,000 դրամ և հեռացել։ Ոստիկանության կենտրոնականի և Մաշտոցի բաժիների քրեական հետախուզության բաժանմունքների ծառայողների համատեղ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում նշված հանցագործությունը կատարելու կասկածանքով ոստիկանության կենտրոնականի բաժին բերման է ենթարկվել 33
անդամիա Լիլիթ Խանդամիրյանը։ Բացատրական աշխատանքների արդյունքում Խանդամիրյանը մանրամասն պատմեց կատարվածը։ Խոստովանությամբ պարզվեց, որ հիշյալ դեպքը միակը չէ նրա կատարմամբ։ Կենտրոն վարչական տարածքում նա նույն եղանակով կատարել է շուրջ 10 նմանատիպ հանցագործություն։ Ոստիկանների հիմնավոր կասկածներ ունեն, որ Լիլիթ Խանդամիրյանի հանցավոր արարքներն այսքանով չեն սահմանափակվում։ Ովքեր տուժել են նրա գործողություններից, կարող են դիմել ոստիկանության կենտրոնականի կամ մոտակա բաժին։ Հունիսի 26-ին Հայաստանի Հանրապետության ոստիկանության հասարակայնության հետ կապի և լրատվության վարչությունում գործող ուղիղ կապի հերթական հյուրն է լինելու ոստիկանության ներքին անվտանգության վարչության պետ, ոստիկանության գնդապետ Արմեն Հակոբյանը, ում կարող եք հարցեր ուղղել ոստիկանության ծառայողների անօրինական գործողությունների, այդ թվում իրավախախտումների, ինչպես և հակահասարակական արարքի մասին հաղորդում կամ հայտարարություն չընդունելու, ոստիկանության ծառայողների կողմից ոչ օբյեկտիվ քննություն և նախաքննություն կատարելու, քաղաքացիների նկատմամբ ոչ հարգալից արկագից դրսևորելու, դիմում բողոքներն օրենքով սահմանված կարգով չգրանցելու, դիմումներին պատշաճ գործընթաց չտալու, ոստիկանության տարածքային ստորաբաժանումներում քաղաքացիների նկատմամբ անարգի քաշքշուկներ ստեղծելու և այլ հարցերի մասին։ Կարող եք զանգահարել ժամը 15:00-ից մինչև ժամը 16:30-ը 59 60 54 հեռախոսահամարով։